Բարի լույս մեր շատ սիրելի հետևորդներ, վերջապես այսօր լինելու է երկար սպասված հոլովակը ու իմ ընտանիքի անդամների կողմից էլ երկար սպասված օր։ Այսօր զարդարելու ենք մեր տունածառը։ Տեսնում եք, այս մեր նոր տունածառն, մենք էլ դեռ չենք բացել, գիտենք ինչպիսին է, բայց տեսնենք, իսկ սա արդեն այն ամենն է, ինչը կապված է տոնածարի հետ, խաղալիքներ, այս անցած տարվա կալենդարն է, որ ես ասում էի ձեզ, որ բացել ենք այդպես, սա մեզ հիմա պետք չի, մի խոսքով տեսեք, այստեղ ամեն ինչ է կապված ամանորի հետ, այսպես սիրուն դրած մի հարմել է արել։ Հիմա մենք տոնածառը բացենք, իսկ դուք էլ ընթացքին ականատես կլինեք, փորձենք մաքսիմալ ձեզ հետ ցույց տալ, ինչպես են ծախսում, ինչպես է կատարվում այդ գործընթացը։ Դե ի՞նչ գնացի։ Քանի որ տոնածառը նոր է, պետք է ասենք հատիկ-հատիկ լրիվ բացենք, որ ստանան շատ սիրուն, այդ ինչքան սիրուն է։ Լավն է, չէ՞։ Լավ, ծուն լինի վրա։ Լավ, չէ՞։ Բանը, այսօր էս քանի որ նկարում ենք, ինքը չի մասնակցում, սա կողքից է մասնակցում, նկարում է ու մեր համար համեղ բնական հյութաքամ է։ Ահա այսպես, այս մեր երևնի տեսքն է, ճիշտ է, հենա պետք է դզենք, ուղղակի դժվար է լույսերն ու լույսերը անցկացնենք, հետո նոր արդեն վերջնական կդզենք ու բոլորով միասին կձաղցարենք։ Չգիտեմ ոնց, առաջի նվերը իմն է, ասում է տոնածառի տակ նվեր ունես, ամանորից շուտ է դին։ Սիրունը, ես բացում եմ, նոր տարի չի սենց սկսվել, պատկերասեմ ինչ ճոխարինելու ես, նոր տարի, ոյն սիրուն է, դիմոր էրվոտ, շոտ սիրուն է, ապրես, ապրես, հատ սիրուն է, մերսի, դա կրկիր դիզայնը, ես հելը չեմ տեսեք ծած վիճակում, պատկերասում եմ, բայց ինչ սիրուն է, շատ սիրուն է, բայց շատ օրգինալ է, ինքը սիրուն, բայց դնեմ տուփի մեջ, դնեմ տոնածառի տակ, կարող է էլի բան դնի մեջ ձմեր պապիկը։ Մենք արդեն վերջացրել ենք, մի քիչ սպասել ենք, որ մութը ընկնի ու տեսնենք արդեն արդյունքը, դե ինչ, գնացինք, 3, 2, 1! Այս էլ մեր տոնածառը, Ջնանուշի կնստած է տոնածառի տակ, շուտով սսլիք նվերներ են ստեղ հայտնվելու, օրը մի հատ կավելանա, այս
ձեզ կարծում եմ կհավանեք գրեք անպայման հավանել եք թե չէ Լույսն էլ կվառենք Ահա այսպես դեռ շատ տենց ինչ որ բաներ չեն կարել քիչ-քիչ կավելացնենք որ հետաքրքիր լինի Ահա մի հատ նայեք մի սիրուն է մեր նոր տոնածառը շատ սիրուն է շատ հավես Էս մեր խաղաղության աղավնին է, որ եթե ուշադիր եղաք, ես ու ամուսինս ամեն տարի կպցնում ենք միասին, ձեռք-ձեռքի բռնած, այս խաղաղության աղավնին կպցնում ենք տոնածառին, որ տարին մեզ խաղաղություն բերի մեր ընտանիքին ու ողջ աշխարհին։ Ահա, էս էլ էսպես։ Վերջ։ Այսքանը։ Ձեզ կա